Գիտեի՞ր, որ դու ինքդ կարող ես ընտրել, ով կառավարի քո կենսաթոշակային ֆոնդը և ինչպիսի ֆոնդ այն կարող է լինել։ Ահա ինչ պետք է իմանա յուրաքանչյուր քաղաքացի կենսաթոշակային համակարգի և իր իրավունքների մասին։ Այո, 2014 թվականից ՀՀ-ում ներդրվեց կուտակային կենսաթոշակային համակարգ, ըստ որի 1974 թվականին և դրանից հետո ծնված վարձու աշխատողները վճարում են սոցիալական վճար՝ ամսական եկամտի 5-ից 10%-ի չափով։ Դու կարող ես ընտրել ֆոնդի երկու կառավարիչներից մեկին, ընտրել ֆոնդը, օրինակ, կայուն եկամտային, պահպանողական, հավասարակշռված, տարեկան մեկ անգամ անվճար ստանալ քո կենսաթոշակային հաշվի վերաբերյալ հաշվետվություն, ամեն տարի լրացնելով օնլայն դիմում, ժառանգել մահացած մասնակցի կենսաթոշակային ֆոնդերը, երբ տեղեկատվություն ես ստացել ժառանգած կենսաթոշակային միջոցների վերաբերյալ։ Գործընթացի համար հիմք է հանդիսանում նոտարի կողմից տրամադրված ժառանգության վկայագիրը, ինչպես նաև կարող ես ստուգել կենսաթոշակային հաշիվդ՝ իմանալու համար, ինչքան ես կուտակել։ Այս հաշիվը ստուգել կարելի է օնլայն բանկինգի քո հավելվածի միջոցով։ Հետևիր մեզ ավելին իմանալու համար։